Արաքսի տատն է 4 զավակ 16 թոր 30 ծոր ու 8 կոր ունեցող Արաքսի Հակոբյան նորերս դարձավ 100 տարեկան։ Իր մեծ գերդաստանով ապրում է Լոռու մարզի Ծաղկաբեր համայնքում։ Կոլխոզի այգիներում տասնամյակներ աշխատած հողի հետ կռիվ տված Արաքսի տատի ծննդյան տարեդարձին հյուրային ոստիկանության անձնագրային և վիզաների վարչության Սպիտակի անձնագրային բաժանմունքի ծառայողները։ Բաժանմունքի պետ Գագիկ Սիսակյանը առաջին շնորհավորողներից է։ Նվերով էր եկել։ Նվերը Հայաստանի Հանրապետության քաղաքացու անձնագրային Հետո հնչում են շնորհավորանքներն ու մաղթանքները, առողջություն ու երջանկություն սիրելի տատին։